ոչ թե որպես քաղաքագետ, այլ որպես տեխնոլոգ, որպես տեխնոլոգ շատ լավ չեմ, բայց ակնհայտ մի բան կա, որ մի տարի առաջ նախընտրական քարոզարշավ սկսելը շատ վտանգավոր է։ Ինչի՞։ Որովհետև հիմա գնալու է այն, ասեմ, հիմա գնալու է այն, որ առաջի հերթին հակառակորդ թիմը սկսելու է թիրախավորել։ Եվ այս ընթացքում ուրեմն Քոչարյանի իմիջի վրա այնքան կաշխատեն, որ նա մեծ դժվարությամբ կարողանա հաղթանակի հասնել։ Չէ, բայց մի վայրկյան։ Ուղղակի, գիտես, միշտ ասեմ ես քեզ, իշխանությունը ճիշտ է անում, որ ինքը սկսում է նախընտրական պայքարը, որովհետև ակնհայտ է իշխանության թեկնածուն ով է։ Դե հա։ Հա։ Չնայած մի վայրկյան, օրինակ ես հիմա մի քիչ կառարկեմ քեզ։ Իմ համար ակնհայտ չի արդեն։ Ես չգիտեմ դա Նիկոլ Փաշինյանն է լինելու, թե Աննա Հակոբյանը, անկեղծ եմ ասում։ Ես իրոք չգիտեմ, որովհետև մեծ տարբերություն։